Ժիրիկ, դու քո կյանքում ամենաշատը ինչի՞ց ես վախենում։ Ջեբի շներից։ Վախենում եմ ձեռս տանեմ ջեբս, շունը լինի, կծի։ Ուրիշ բան կա, որ դրանից վախենում ես։ Խմած մարդկանցից։ Վախենում եմ քայլելով սենց մոտենամ, կծի։ Ուրեմն սենց, սրանից հետո Մաշային վերաբերում ես որպես խմած մարդու կամ, ասենք, ջեբի շան, մոտիկ չես գնում, հասկացա՞ր։ Իսկ դու, Իվան, ուշադիր ես լինում, որ սա դիստանցիան պահի։ Թե չէ, սրան կբռնեմ, մի հատ շատ մեծ ջեբ կճարեմ, կգցեմ մեջը, որտեղ լիքը հարբած ջեբի շներ կան։ Հասկացա՞ր, Իվան։ Գրիշ, իսկ կարող է դրա փոխարեն Մաշային անենք, համ դե խնդիրներից կպրծնենք, համ էլ ես սրա վրա գարանտիա չունեմ։